արդեն սկսվեց։ Հիմա restart արեցինք սերվերը, բայց մենք ունեցանք խնդիր, մենք գրել էինք այստեղ այդ variable-ը, որը որ պետք է upstream անել մեր PHP-ին սերվերից, բայց այստեղ Magento Nginx-ում չենք արել, դրա համար այստեղ գրված է FastCGA backend, ուղղակի կփոխենք դա, սա շատերն են այս խնդիրը ունենում, սկզբից չեն իմանում ոնց անեն, բայց իրականում խնդիրը հենց սրանում է, որ պետք է այստեղ FastCGA backend-ը ասենց ասած փոխել։ Ինչի համար ենք փոխում, որովհետև մենք եթե մի սերվերում ունենանք մի քանի պրոյեկտ, դա կտա խնդիր, իսկ մենք արդեն ունենք մի հատ Magento install արած, սա խնդիր է տալու։ Շատ լավ։ Save արեցինք։ Հիմա նորից սրանից դուրս գանք ու restart text անենք, test is successful եւ restart անենք մեր սերվերը։ Всё, հիմա ամեն ինչ նորմալ է։ Հիմա rmage.local Magento rmage.local Մեզ բերեց edge-ը, որտեղ որ մենք կարող ենք ինստալացիա անել, բայց նայեք, այստեղ խնդիր կա, մենք իր համար database create չենք արել, ինչպես անենք։ Սենց։ Կոնկրետ իմ դեպքում ես կարող եմ sudo mysql անելով մտնել mysql database-ը, մյուս դեպքերում պետք է սենց արվի։ Նաև այն մարդկանց, ովքեր ունեն նույն սերվերից ինչ որ ես, էլի կարող են sudo mysql անելով մտնել mysql server, բայց mysql-u, այսինքն գրում ենք username-ը, այդ տվյալ դեպքում vagrant, -p, password-ը։ Գրում ենք նորից password-ը այդ user-ի ու մտնում ենք։ Նայեք, հիմա ասում է, որ դու չունես vagrant user-ով ինչ որ password չես կարա մտնես։ Sudo Այսինքն ես պետք է super user-ի permission ստանամ, որպեսզի մտնեմ MySQL database, չունեմ այդ permission-ը, չեմ կարող մտնել։ Show databases Մենք ունենք մի հատ Magento 2 անունով։ Հիմա սովորական այստեղ արդեն SQL-ը գնում։ Create database rmage տակի գծիկ local պայմանական անուն։ Քանի որ ես մտել եմ vagrant անունով, parza որ իմ user-ն ու password-ը նորվա user-ն է, որով ես մտա։ Եթե ուզում եք այլ username, այլ user password, պետք է create անեք սովորական MySQL-ի համար պոյստակ how to create MySQL database, how to create MySQL user, how to update preferences and flash privileges ու վերջ։ Իհարկե ցանկացած բլոկում կարող եք գտնել։ Հիմա ես դրա վրա ժամանակ չծախսեմ, MySQL-ից հիմա դուրս գամ։ Copy անելով իհարկե իմ database-ը։ Գնացինք առաջ։ Check։ Նայեք։ Ստեղ դուք կարող եք Magento 3-4-ում կարող եք այսպես install անել, բայց արդեն ավելի բարձր վերսիաների համար էլի command line-ով եք անելու։ Այնտեղ դոկումենտացիայում կա տեստավո ինչ որ հատվածներ, տվյալ command-ը կա, թե դուք ոնց դա install անեք։ Ստեղ էլ կարող ենք մենք install անել, գնալով իր directory եւ install անենք Magento-ն command line-ով, բայց քանի որ ունենք այս հնարավորությունը, այս պահին կօգտվենք այս հնարավորությունից արագ լինելու համար։ Իսկ եթե ուզում եք command line-ով install անել եւ 2.4-ից հետո պարտավոր եք command line-ով install անել, պետք է նայեք դոկումենտացիան how to install Magento 2։ Հիմա կգրեմ ես տվյալները։ Սա իմ username-ն է, սա իմ database-ի անունը, սա իմ password-ը։
տվյալ պարագայում։ Okay։ Գնանք առաջ։ Նայեք, ինքը արդեն ինձ տվեց թե ես որ հոստի վրա անեմ։ Սա ապահովության համար է, որ admin-ը լինի, բայց քանի որ իմը local է եւ հետագայում խնդիր չեմ ունենա, ուղղակի կթողեմ admin մնա։ Բայց դե կարաք ցանկացած ամեն ինչ գրեք admin-ի որպես front name URL։ Հետագայում կբացատրեմ ինչա front name-ը։ Customer store, թողենք թող մնա իր default-ը USA, USD, English։ Գնանք առաջ։ Նայեք, ստեղ, ես մի քիչ առաջ անցա, ստեղ մոդուլներն են, որոնք Magento-ն ունի, ամեն մի մոդուլը, իր default մոդուլները, որ պետք է ինստալ լինի։ Որոշները պարտադիր չեն, որ մենք ունենանք, որոշները պարտադիր են, որ մենք ունենանք։ Դա մեր որոշելն է, կախված մեր կայքից մենք ինչ ենք ուզում, ինչ չենք ուզում, դրանք ինստալ չեն։ Օրինակ մեզ, օրինակ Հայաստանի համար, չգիտեմ, Adobe Stock Client-ը պետք չի, կամ admin analytics-ը պետք չի, կամ պետք է, կամ ենթադրենք two-factor auth-ը պետք չի, կանջատենք սրանք։ Բայց մենք քանի որ սա սովորում ենք, տեստի համար կթողենք ընդհանուր մնա։ Next տանք, առաջ եթանք։ Հիմա ինքը փորձելու է validate անել ու միացնել բոլոր մոդուլները։ Արեց։ Կգրեմ admin username, կգրեմ admin, parole գրեմ support@armage.com, password-ը չեմ ասի, աշխատեք normal password գրեք, admin-ի password-ը։ Դեմոյի համար իհարկե դա անհրաժեշտ չի լուրջ password, բայց ընդհանուր առմամբ անհրաժեշտ է լինում։ Okay։ Հիմա ինստալացիան է, այն մի փոքր ժամանակ կտևի, կախված է ձեր սերվերի արագությունից, թե ինչքան ժամանակ նա կտևի։ Իմ սերվերը, իմ համակարգիչը չեմ կարծում շատ արագ է, շատ ուժեղ է, դրա համար ինքը որոշակի ժամանակ կտևի եւ մեր Magento-ն արդեն պատրաստ է օգտագործման։ Հիմա պաուզա եմ տալու վիդեոն, որպեսզի ինստալ անի ու չխանգարի ձեզ։